Արդարադատության նախարար Արտակ Զեյնալյանը հաստատում է, որ նախարարությունում զբաղված են առանց մեղադրական եզրակացության գույքի բռնագանձման հայեցակարգի մշակումով։ Միջազգային պարտավորությունների շրջանակներում է Հայաստանը փաստաթղթեր ստորագրել, որ պիտի դա իրականացնի։ Նախարարը հայեցակարգի մասին շատ բան չի կարող ասել, բայց տեղյակ չէ, որ ինչ-որ մեկն արդեն այն համարել է վարչապետի տակ դրված ռումբ։ Ցանկացած իրավական ակտ օրենք ընդունելիս գնահատվելու են դրա հնարավոր վտանգները և չեզոքացվելու են կամ կառավարել են դարձվելու։ Վլադիմիր Վարդանյանը չգիտի, թե ինչ նկատի ունի նախկին հանրապետական Արփինե Հովանեսյանը, երբ հայեցակարգը համարում է վարչապետի տակ դրված ռումբ։ Ռումբ կա ցանկացած քայլի տակ, ցանկացած օրենսդրական նախաձեռնության մեջ կարող որոնել ռումբ, բայց այդուհանդերձ մենք պետք է հստակ հասկանանք, որ հա մենք պետք է շարժվենք առաջ օրենսդրական կանոնակարգումների հետ կապված և պետք է լուծենք այն խնդիրները, որոնք ձևավորվել են մեզ մոտ։ Պետաիրավական հանձնաժողովի նախագահը տեղեկացնում է, որ պետք չէ խափվել հայեցակարգի ձևակերպումով առանց դատական ճանապարհի, ոչ մեկից գույք չի խլվելու, ուղղակի դատարանում մեղավորը պարտավոր չէ ապացուցել իր մեղքը։ Եթե սովորաբար հա ապացուցման բեռ ընկնում այն սուբյեկտի վրա, ով որ պնդում է, հա, որ տեղի ունեցել խախտում, ապա այս պարագայում կարծես թե ապացուցական բեռը ընկնում այն կողմի վրա, ում ձեռքից գույքը, հա, ապօրինի ձեռք բերված գույքը փորձե կատարում վերադարձնել իրական սեփական ընտրերին կամ վերադարձնել պետությանը։ Ընդդիմադիր պատգամավոր Արկադի Խաչատրյանը ընդունելի է համարում հայեցակարգի գոյությունը, որը դեռ օրենսդրական փաթեթի տեսքով մտնելու է խորհրդարան։ Նա սակայն ունի մտահոգություններ, հայեցակարգում նշվում է միայն ծանր և առանձնապես ծանր հանցագործությունների ճանապարհով ձեռք բերված գույքի մասին։ Արդյոք այս մեխանիզմը թույլ կտա, որպեսզի բոլոր այն անձինք, որոնք ժամանակին նույնիսկ ունեցել են ապօրինաբար ձեռք բերված միջոցներ, սակայն այսօր նրանց նկատմամբ չկա հարուցված քրեական գործ ծանր կամ առանձնապես ծանր հանցագործությունների համար, թեկուզ այն պատճառով, որ նա այսօր շատ օրինապաշտ քաղաքացի է կամ գործարար, արդյոք այդ փաթեթը երաշխավորելու է և հիմքեր է ստեղծելու, որպիսի այդ անձանց գույքի վերաբերյալ ևս բավարար տեղեկատվություն ներկայացվի դրանց օրինական առաջացման մասով, թե հանրությունը համաձայնություն է տալու, որ այդ գումարները օրինականացվեն և օրինական յուրացվեն գնա, թե այսինքն այդ մարդիկ պիտի հիմնավորումներ ներկայացնեն, թե ոչ։ Պատգամավորը հույս ունի, որի վերջո կընդունվի մի օրենք, որը մարդկանց մոտ կվերականգնի արդարության զգացումը։ Ի դեպ, Արկադի Խաչատրյանը հայեցակարգի մեջ ոչ մի ռումբ չի տեսնում, այն անհրաժեշտ է Հայաստանին։